Հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում փոփոխություններ կատարելու եւ պաշտպանության մասին օրենքում վերացում կատարելու մասին օրենքի նախագիծը, որով առաջարկվում է կատարել համապատասխան փոփոխություններ, ամգագրելով, որ զինվորական ծառայության սահմանված կարգի դեմ ուղված հանցագործությունների սուբյեկտի հանդիսանում նաեւ պաշտպանության մասին օրենքով սահմանված կարգով Հայաստանի Հանրապետության պաշտպանությանը կամավոր հիմունքներով ընդգրկված անձը զինվորական ծառայության պարտականություն կատարելու ընթացքում։ Գործող կարգավորմամբ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 516-րդ հոդվածի 4-րդ մասի համաձայն զինվորական ծառայության սահմանված կարգի դեմ ուղված հանցագործության սուբյեկտը համարվում զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքի իմաստով զինծառայող համարվող անձը։ Նույն հոդվածի 5-րդ մասի համաձայն Սույն բաժնում հրամանատար է համարվում ծառայողական դիրքով կամ զինվորական կոչումով զինծառայողից բարձր այն անձը կամ զինվորական ծառայության գծով նրա պարտականությունները կատարող անձը, որը տվյալ իրավահարաբերության շրջանակում եղել է տվյալ զինծառայողի վերադասը, այսինքն ունեցել է իր լիազորություններից բխող հրամաններ եւ կարգադրություններ տալու կամ դրանց կատարումն ապահովելու իրավասություն։ Պաշտպանության մասին օրենքի 29.1 հոդվածի առաջին մասի համաձայն աշխարհազորը Հայաստանի Հանրապետության վրա զիվաց հարձակման դրա անմիջական վտանգի առկայության կամ ռազմական գործողությունների պայմանում Հայաստանի Հանրապետության զինված պաշտպանությանը կամավորության սկզբունքով քաղաքացիների մասնակցության համակարգ է։ Իսկ աշխարհազոր հասկացության բնորոշումը տրված է նույն օրենքում, ըստ որի աշխարհազորը քաղաքացիների կամավորության եւ տարածքային սկզբունքով զինված ուժերի գլխավոր շտաբի ենթակառուցությամբ գործող ստորաբաժանումների համալիր է, որում ընդգրկված քաղաքացիները մասնակցում են Հայաստանի Հանրապետության զինված պաշտպանությանը։ Այսինքն քրեական օրենսգրքի վերոգրյալ նորմով հստակ ամրագրվում է, որ զինվորական ծառայության սահմանված կարգի դեմ ուղված հանցագործության սուբյեկտը համարվում միայն զինծառայող համարվող անձը։ Այս ձևակերպման պայմաններում աշխարհազորայինները չեն հանդիսանում զինվորական ծառայության սահմանված կարգի դեմ ուղված հանցագործության սուբյեկտ, որի պարագայում հնարավոր չի լինում քրեական պատասխանատվության ենթարկել զինվորական ծառայության կարգը խախտած աշխարհազորայիններին։ Խնդիրը այս պահին խիստ արդիական է, քանի որ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի զինվորական քննչական գլխավոր վարչության վարույթում քննվում են մի շարք քրեական վարույթներ, որոնք վերաբերում են աշխարհազորայինների մարտական հերթապահության կամ մարտական ծառայություն կրելու կանոնը խախտելուն, սակայն վերջիններից նկատմամբ նախաձեռնված քրեական վարույթները կարճվում են։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի զինվորական ծառայության սահմանված կարգի դեմ ուղված հանցագործությունների սուբյեկտների շարքում աշխարհազորայինների նախատեսելու դեպքում անհրաժեշտություն է առաջացել նաև լրացում կատարել պաշտպանության մասին օրենքի համապատասխան հոդվածում, քանի որ քրեական օրենսգրքի զինվորական ծառայության սահմանված կարգի դեմ ուղված հանցագործությունների բաժնում նախատեսված բոլոր հանցակազմերը նկարագրված են բլակետային դիսպոզիցիաներով, մինչդեռ դրանցում վկայակոչվող տվյալ ոլորտը կարգավորող իրավական ակտերը աշխարհազորը չեն համարում զինվորական ծառայության տարատեսակ և զինվորական ծառայության կարգը սահմանող որևէ իրավական ակտով աշխարհազորը կարգավիճակ չունի։ Ուստի պաշտպանության մասին օրենքի 29.1 հոդվածում անհրաժեշտ է հստակ ամրագրել, որ պատրաստության և կիրառման ընթացքում աշխարհազորայինների վրա տարածվում են օրենքով սահմանված զինվորական կանոնագրքի պահանջները, որոնց խախտումն աշխարհազորայինի համար առաջացնում է օրենքով սահմանված պատասխանատվություն։ Այսպիսով նախագծի փաթեթի ընդունման պարագայում կամրագրվի, որ աշխարհազորայինները որպես զինվորական ծառայության սահմանված կարգի դեմ ուղված հանցագործության սուբյեկտի կարգավիճակ ձեռբերող անձ կդիտարկվեն և ինչ հնարավորություն կտա իրավական գնահատական տալ վերջիններից կողմից թույլ տված խախտումներին։ Այս մասով այսքանը, պատրաստ եմ պատասխանել հարցերին։